Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ասացին, որ ժամը 10:30-ին Մարզպետը Էստանգից է գալու։ Մարզպետը թող գա մեր մոտ։ Մենք իրեն սպասում ենք։ Ոչ, մենք չենք պատրաստվում որևէ մի պատկան մարմնի։ Արդեն իրենք պետք է գան մեր մոտ։ Վերջ։ 24 News-ի հարգելի հետևորդներ, ոստիկանությունը այս պահին քաղաքացիներին ողջամիտ ժամկետ է տրամադրում։ Ճանապարհը բացելու համար։ Նշեմ նաև, որ ավագանու անդամներից մեկն էր ներկայացել և նշել, որ մարզպետի հետ հանդիպում է նախատեսված։ Ծառայությունն է իրականացնում, ուժի դիմելու կարիք էլ չկա։ Եթե չբացեն ճանապարհը, ինչ ես Եթերի վերաբերյալ հարց մի տվեք։ Եթերներով մի Դե հնարավոր է, չէ՞։ Իրացնում են իրենց իրավունքը։ Մենք էլ մեր իրավունքներն ենք։ Ով որ եկավ ասեց, մեր տեղը կվճարի, որ ոստիկան ցանկացած, եկեք, որը որ ուզում է, թող գա ասի, վճարում ենք, խնդրում եմ։ Մենք ճանապարհը կբացենք, ուրիշ ոչ մի պահանջ չունենք մենք։ Ուղղակի նայեք, ամբողջ Հայաստանը բոյկոտում է, որ Երևանը, որ 150 դրամ, որ 150 դրամ է, այսօր մեզ ստիպում են, որ մենք 700 դրամ։ Ի սկզբանե, էս եթե քաղաքի հետ եք դուք մտածում եք, որ սա քաղաքին չի, 30 տարի, 40 տարի մենք քաղաքում գիծ ունենք։ 40 տարի է, ես չեմ հիշում, արդեն հավը 50, ինչի 40։ Մենք գիծը ունեցել ենք, երբ որ նոր պահանջ չունենայինք, նոր ասենք, թող ասեին։ Հիմա մենք մեր խաղաղ ցույցն ենք անում, ուրիշ ոչ մի բանի հետ մենք գործ չունենք։ Մենք պահանջում ենք, որ մնա նույն գումարը, ուրիշ ոչ մի բան։ Մարզպետը ասել է, որ ժամը 10:30-ին հանդիպում կլինի, բայց պահանջեցին այստեղ հատուկ օրինակ։ Դե իրանց խնդիրն է, թող գան հանդիպեն։ Թող, չգիտեմ, դե կորոշեն դա արդեն։ Այսքան բան է իմ խոսքը, ուրիշ ոչ մի ավել բան չունեմ։ Մենք թոռներ ունենք, դպրոցն են սովորում, քաղաքից, Մալաթիայից ինչպես կարան հասնեն տեղ, կարաք ասեք, երկրորդ դասարանի երեխա կա, որ դուրս է գալիս Մալաթիայից ու պիտի գա երկու տրանսպորտ, ծնողը թողել աշխատում է, տղան ինքը պիտի գա, աղջիկա, ցանկացածի, ամեն տնից էլ մեր կապը եղել է միշտ քաղաքի հետ, մշտական քաղաքի հետ է, ինստիտուտ է, ուսանող է, Թումո է, ստեղից մի կիլոմետր չկա, էսի քաղաքն է։ Ստեղից որտեղ է ներքևը։ Մենք քանի մի կիլոմետր է մեր քաղաքի ու ստեղի կապը, կիլոմետր էլ չկա։ Չեմ հասկանում, էսի ինչի համար է, այդ իրանց խնդիրն է, մեր պահանջը մենակ էդ է։ Պռոշյան համայնքի բնակիչ։ Լավ են, ճիշտ են, մերն էլ կլուծվի, ոչինչ, ոչինչ, ժամանակի խնդիր է։ Այդքան բան։ Պայքարելու մեր շահերի համար, այդքան բան։ Հիմա նախազգուշացնում են, որպեսզի բացեք ճանապարհը։ Չենք բացելու այնքան ժամանակ, մինչև իրանք այս որոշմանը լուծում չտան։ Չենք բացելու։ Ծառույթն ենք անում, դուք էլ ձերը, հա, խաղաղ հանգիստ։